Ruda Verdi. Aval ժամանակին ալնումա չիլնու մի թակավոր։ Ես թակավորը ինքամ մալ ու դովլաթի տերա ալնում, որ էլ չելած։ Սաղ աշխարհքի թակավորներից հարուստա ալնում։ Համա անչին էր պետքը, խեղճի աչքին ոչ մի բան չեր գալի։ Խեղճը ըսքան մալ ու դովլաթի միջին մի պտուղ չուներ, որ իրանից յեդը, իրա կարողությունը, իրա թակավորությունը վայել էր։ Ամեն օր, ասենց դառը տխուր, դուս էր գալի իրա ամարաթի աղաքի անմահական բախչումը ման գալի, էլի ըտենց դառը տխուր, յետ դառնում ամարաթը։ Մի դարվիշա ըլնում, որ աչքը մի սարի վրա ըլնում, չունքի էդ սարումը, շատ մալ ու դովլատ կար, միջին էլ մի հունարով ֆանար։ Այդ ֆանարը ինչ ուզենայիր, անիլ կտար քեզ համար։ Այդ դավլիշը լավ ռամ կցելա իմանում։ Մի օր ասումա, բերեմ ռամ կցեմ, բալքի մինը գտնվի, որ կարենա մննի այդ սարը, ֆանարը հանի տա ինձ։ Ռամ կկցի, դուս կգա այդ թագավորի տղի վրա։ Էքսի օրը վեք կենա, կնկնի ճամփա, դպա այդ թագավորի երկիրը։ Ասենց կետա, կետա, շատ նու քիչը աստոց գիտա, կհասնի այն թագավորի երկիրը։ Դուս կետա թագավորի ամարաթի աղաքի խնամաքարին կնստի, թագավորի նոքարները դուս կգան, այս դարբիշին կհարցնեն։ Հա, ինչ ես ուզում, դարվիշ բաբա։ Դարվիշը կասի, եկել եմ թագավորի կուշտը, բան ունեմ։ Նոքարները կետա թագավորին իմաց կտան, թե ասենց մի դարվիշ եկելա քեզ տենա։ Թագավորը կհրամայի մի բուր ոսկի տան ճամփու դնեն։ Կտանեն մի բուրը ոսկի կտան դարվիշին, որ էթա։ Դարվիշը ջիբիցը կհանի, երկու բուրը կղրգի թագավորին, կասի։ Ես աղքատ չեմ, ես եկել եմ թագավորին, իրան տենամ, թագավորի հեննա գործ ունեմ։ Նոքարները կետան թագավորին կասեն դարվշի ասացները։ Թագավորը այն սհաթը կհրամայի, որ նեքսև թողան, գատենա ինչ ա ուզում այդ դարվիշը։ Կետան դավրիշին կբերեն թագավորի կուշտը։ Դարվիշը նեքսև կմտնի, խոր գլուխ կտա, ձեռները կտնի դոշին, կկաննի։ Հը, դարվիշ բաբա, ինչ ես ուզում, խի ես եկե, հարցնում ա թագավորը։ Զատ չեմ ուզում, քո սաղությունն եմ ուզում, ասում ա դարվիշը։ Եկել եմ, որ քո դարդին դարմանանեմ։ Է, դարվիշ բաբա, ուզա ուզածը տամ, թող գնաք ու բալին։ Դու ինչ կարաս իմ դարդին դարմանանի, ասում ա դարը տխուր թագավորը։ Թագավորն ապրած կենա, ես փողի կարոտ չեմ, ոչ էլ բանի հմար եմ եկե, հենց քու դարդի խաթեր եմ եկե, դարդի դարմանանեմ, ասում ա դարվիշը։ Որդ կան դեմ ես ընգնում, այ դարվիշ, քեզ կասեմ իմ դարդը, համա դու իմ դարդին դարման չես կարա անի։ Այ տեսնում ես իմ ըսքան մալ ու դովլաթը, իմ զորբայությունը, ու ինձանից զորբա, ինձանից հարուս թագավոր չկա սաղ աշխարհքումը, համա ինչ անեմ, մի պտուղ չունեմ, որ իմ մահից յեդը, իմ ըսքան մալ ու դովլաթը վայելի, իմ երկրին թագավորը լինի։ Հենց այդ դարդն ա, որ ինձ գշեր ցերեկ, էրում ա, փոթոթում։ Ախ, անելոն, ասում ա թագավորը։ Թագավորն ապրած կենա, ինչ կտաս, որ ես մի անենց դեղ անեմ, որ քեզ մի լավ տղա ալնի, ասում ա դարվիշը։ Որ սաղ թագավորությունս էլ ուզես կտամ, թակլա
դուշմանը հարչելնեմ ես։ Չէ, թակավոր նապրած կենա, սաղ թակավորությունը քեզ հալալ լնի։ Թե որ խոսքը տաս, տղետ մենձացած վախտը տաս ինձ, էնա դարդիտ էս սհատը դարման կանեմ, որ էլի սաղ սալամատ բերեմ տղիտ, քեզ տամ։ Թե գաբուլ ես, լավ, թե չէ, հո դու գիտաս, ես հենց եկել եմ քո խաթեր, ոնց որ քեզ սրտացա բարեկամ։ Գաբուլ եմ աղբեր, բա գաբուլ չեմ, թող ինձ տղա ըլնի, մի քանի տարի էլ թող քո կշտին ապրի, բան չկա, մինակ ընդար ըլնի, որ էլի տղիս սաղ սալամատ բերես տաս ինձ, ասումա ուրախ, ուրախ թակավորը։ Էն սահատը դարվիշը ջիբիցը մի խնձորա հանում տալի թակավորին, ասումա, ար թակավորն ապրած կենա, էս խնձորը կես արա, կեսը դուք է, կեսն էլ դու թակուհուն, որ նա ուտի, թե քեզ տղա չելավ, իմ արինը քեզ հալալա, ասումա դարվիշը ու խոր գլուխ տալի, ամարաթից դուրս գալի, էթում իրա բանի։ Թող դարվիշն էթա, մենք գանք խաբարը տանք մեր թակավորիցը։ Թակավորնա ուրախ, ուրախ խնձորը առնումա մննում թակուհու օթախը։ Խնձորը կեսա անում, կեսը տալիսա թակուհուն, կեսն էլ ինքնա ուտում։ Անցա կենում մի ամիս, երկու ամիս, երեք ամիս, մախլասի, ին ամիս, մեր թագուհին ծունկա չոքու մի նախշուն սիրուն տղաբերում, ենքամ սիրուն, ենքամ սիրուն, որ էլ չելաց։ Թակավորը, որ տղին չի տենում, ուրախությունիցը խելքը էթումա, ենքամա ուրախանում, բերում են լավ, կնունք են անում, սաղ պալատականներովը, օխտն օր, օխտը գշեր քեֆ են անում, տղի անունն էլ դնում են Խուդավերդի։ Ասենց ուրախ անցակենում մի տարի, երկու տարի, տասը տարի, տասնհինգ տարի, ըսկի թակավորի միտը չի ընկնում դարվիշին տված խոսքը։ Հենց այդ վախտերքին, օրեն մի օրը, թակավորի նոքարները գալիս են թակավորին ասում։ Թակավորն ապրած կենա, մի դարվիշա եկե, ուզում ա քեզ տենա։ Թակավորը հենց էս ա լսում, ուշը էթումա վերընկնում։ Քոմա նազիր, վեզիրը, քոմա պալատի մարդիկը թոփ են ըլնում թակավորի ուշը վրա են բերում։ Նոր թակավորի խելքը գլուխնա գալի, կանչելա տալի նեքսև դարվիշին։ Դարվիշը գալիսա նեքսև, խոր գլուխա տալի թակավորին, ասում։ Թակավորն ապրած կենա, միտը տա, որ դու ինձ խոստվիր տղիդ համար, հմի եկել եմ, խոսքի տեր ես, թե չէ։ Աման, դարվիշ բաբա, վերև աստոց, ներքև դու, ուզա երկիր, քաղաք, մալ, դովլատ, հարստություն, քոմատամ, թակլա տղիս ձեր քաշի, մեղքեմ, ումուտ ապավենս մի կտրի, մղկատալոն ասումա թակավորը։ Չէ, թակավորն ապրած կենա, մի զադի էլա փափակ չեմ, մեննակ տղետ եմ ուզում, դու գիտաս, իմացի, որ չտաս, ախրը շատ պիս կլնի, ասումա դարվիշը։ Թակավորնա դարը տխուր լալով, լալչակով էթումա տղի կուրը բռնում, բերում տալի դարվիշին, ասումա, դարվիշ, դուք ու ասացը արիր, ասու սիրուն, ամանատ, ամանատ, տղես քեզ ամանատ տար, համա էլի տղես բերես, աղաչանքա անում թակավորը։ Տղի գլուխը թուշը պաչումա ճամփու դնում։ Թակավորին թողան կստե, գանք խաբարը տանք դարվիշից ու թակավորի տղիցը։
Դարվիշը թակավորի տղին վերա ունում անգնում ճամփա։ Էթումեն մի օր, երկու օր, երեք օր, մախլասի մի շապատ հասնում են մի մենց սարի։ Դարվիշը ջիբիցը երկու թելս մի գիրքա հանում, մինը տալիսա թակավորի տղին, ասումա, «Առ, էս գիրքը դու կարդա, էս մինն էլ ես կկարդամ»։ Ենքամ կկարդանք, որ էս մենց սարը, տենում ես, երկու փայ կլնի։ Հենց որ սարը կբացվի, դու անխոս նեքսև կմնես, ընդե մի ֆանար կա, վեք ունես, էլի անխոս դուս կգաս։ Տես, ընդե լիքը ակնունք, անգին քարեր կա, չլնի թե թամահանես, վերնես հա, թե չէ, սարի էլի ետ կխփվի, դու կմնաս ընդե, ես ըստե։ Հենց որ ֆանարը դուրս բերես են քոմա, մերնա ու մերը, չունքի են ֆանարը, մենց հունար ունի, իմացար։ Երկուսս էլ ֆողեց ֆոգի կկորչենք։ Ես քոմա թամբահա անում, դարվիշը թակավորի տղին ու ասում, «Դե կարդա, ես էլ եմ կարդում»։ Երկուսն էլ իրար հեննա կաննում են ու կարդում, ասենց կարդում են, մի սհատ, երկու սհատ, իրեք սհատ, մին էլ ինչ տեհան, հրես դրուստ որ, սարը ճաղվեց, երկու կեսելան։ Են սհատը թակավորի տղեն նի կմնի նեքսև, կետա ֆանարը վեք ունի, ետ կգա դպա դուս։ Համա թե Իսանի թամահեր էլի չելավ, որ են անգին քարերը, են կիտուկ բրլյանտները չտեհավ, խելքը մաղելոն միտ քարեց, թե շատ էլ դարվիշը ասեց մի վերնի, ըստ է ինչ կա, որ հազի վեք ունեմ, ղրաղին էլ մոտ եմ, են սհաթը մի ոտ կգցեմ, դուս կթռնեմ են երեսը։ Ընչանք սարերը գան, իրար կպնեն, զաթի ես էլ դուս կթռնեմ։ Կասի, կպապազի, էդ կիտած բրլյանտների կշտին ծոցերը ջեբերը կլցնի։ Ենքամ դարվիշը ձեն կտա, «Աման, Խուդավերդի, վերացա, սարերը կխփվի»։ Խուդավերդի ինչի լսի, ջեբերը կլցնի, հենց կուզենա, որ դուզ գա, սարերը էլ ետ են սհաթին կգան, իրար կկպնին, թակավորի տղեն կմնա սարի միջին, դարվիշը էս դիհը։ Դարվիշը էս որ կտենա, շատ վայ կտա գլխին, համադե էլ ինչ կարարանի, ձեռին ճար չկար։ Վախլությունիցը գլուխը կառնի, էն թակավորի երկրիցը կկորչի, որ ինչա թակավորը չիմանա իրա արածը, իրա քյալլա անել չտա։ Թող դարվիշը գլուխը առնի կորչի, մենք գանք խաբարը տանք են խեղճ տղիցը։ Տղեն էս զուլումը, որ տենումա, շատ ա գլխին ոտին տալի, համադե ձեռին ինչ կարարանի, ոնչ մի հնարք չեր գիտա։ Ոնց դուզ գա էդ եկա սարի միջիցը, ենքան ասենց միտքա անում, լալիսա ընչանք լավ, նղրնումա, գլուխը դնում գեննին, փողի վրա քննումա։ Շատ ա քնում, թե քիչ, աստոցա խաբար, բիրդան մի ջրի խշոցի զարտնումա, տենումա էլի են սարի միջինա։ Ես յանա մանգալի, են յանա մանգալի, տենումա հրեն մի փետրի կտոր, էթումա էդ փետը վերնում գալի են ջրի խշոցի տեղը,
չոր փրումա, սենց, ենքան փորումա, բիրդան մի եկա գետապացվում։ Անենց վարար, որ էլ չեմ կարա ասի։ Մինել տենումա հրես, մի մենց տախտակի կտոր, ջրի երեսին գալիսա, անխոս տախտակը կալնումա, ինքը վրեն նստում, ասու անումը տալիսա, ընգնումա ճամփա։ Միտքա անում, թե բալքի ես ջուրը, տանի մի լիս աշխարհանի։ Ասենց տղեն ջրի երեսին տմտմպալուն էթումա։ Էթումա մի սհատ, երկու սհատ, իրեք սհատ, մախլասի մի օր տենումա յավաշ-յավաշ լիսա երևում։ Միթիքա էլ որ էթումա, բիրդանը տախտակը դեմա ըլնում, մի ծառի քոքի էլ չի էթում։ Տղեն որ տենումա տախտակը, եկավ ղրախ, ինքն էլ վերա գալի վրիցը, «Ես յանա էթում, էն յանա էթում», տենումա աստերանք, ասկի իսանոտ չի երևում, լապ վիրունի տեղա։ Նստումա մի քարի վրա, մի կուշտ լացալնում։ Սրածենին մի չոբանա ագալի, տենումա հրես մի սիրունիկ տղա, նստած մենակ լացալնում, լացալնում, ոնց լաց, որ կողքի քարերն են մխկտում։ Մոտա գալի հարցնում, տղա, ոց նիրա պորտովը, խուշ նիրա թևովը աստերանք չեր եկե, դու ոնց ես սիր տարե եկե։ Տղեն, որ գլուխը բարձրացնում աչոբանին տենում, ուրախանում, աշխարովը մինա ըլնում, ասումա, ամի ջան, ամի, սոված մերա, ասկի զատ չունես ուտելու։ Չոբանը ասումա, այ, որդի, ես եմ, ես երկու ճաթը, ար ասել դուք էր։ Տղեն ճաթը առնումա, ուրախ-ուրախ վրա պրցնում, անենցա ուտում, կասես գարան խորոված ըլներ։ Չոբանը վերնումա տղին, տանում իրատունը, կնկանը ասում, ար, այ կնիկ, աստոց մեզ մի թազա տղա էլ աղրգե, թող օխտը տղա չունենանք, ութը ունենանք, լավ պահի, մուղայիդ կաց, կու երեխանցիցը մի ջգի։ Ես էլ էն վիրունի տեղը կատ, մածուն ղաղ կշինեմ, կբերեմ յոլակետանք։ Կնիկը ուրախ-ուրախ ջուրա դնում, թամուս տղի շորերը լվանում, գլուխ-մլուխը թազմազացնում ու իրա երեխանց հեննա խառնում։ Ասենց անցակենում մի տարի, երկու տարի, օրեն մի օրը ես տղի միտնա ընկնում, որ իրա ջիբին անգին քարեր կա։ Մինը հանումա տալի մորը, ասումա, ար այ մեր, տար բազար, ես անգին քարը ծախի բե յոլա է թանք, համատես չխապնվես։ Մերը ուրախ-ուրախ քարը տղի ձեռիցը առնումա, էթում զար, դուզ տանումա մի սաֆարի կուշտ, հանումա քարը սաֆարին շանցա տալի, ասումա, չես առնի ես քարը, սարրաֆը որ չի տենում էդ անգին քարը, խելքը էթումա, ենքամ հավանումա, ասումա, խի չեմ առնի, զաթի ես էլ ատենց բարի մանգալի, գինն ինչ հա, ինչ արժողությունը են տու, ասումա կնիկը, հարիր մանետ կտամ, ասումա սարրաֆը։ Կնիկը հենց իմանումա, իրա վրա ծիծաղումա, ասումա, ինչ ձեռես արե, հինգ հարիր կտամ, ասումա սարրաֆը ու ջիբիցը փողը հանումա համրում։ Կնիկը ուրախ-ուրախ փողը վերնումա, լցնում ջեբը, քարը տալի սաֆարին էթում։ Էթումա բազար, ես յանա մանգալի, էն յանա մանգալի, ինչ որ պետքա առնումա, երեխանց համար շորեր, իրա համար մաշկներ, շորեր, մախլաս
ինչ որ պետքն էր, կոմա առնում է, էթում է տակ կերակուր էպում, ուտում է խմում, քեվ քաշում, պարկում, քնում։ Օրենը մի օր, էս տղեն մորիցը թակուն, վերակենում էթում բազար, դուզ մի սաֆարի կուշտ։ Տղեն էթում է մի երկու քարա ծախում, հատը երկու իրեք հազար մանեթով։ Էթումա բանահի խառատի կուշտ, բապշումա, որ էքսի օրը գան, իրանց համար մի ձերկ լավ տնեշինեն, թողումա գալի տուն։ Դրուստ որ էքսի օրը էն բաշտեն ուստերը, իրանց վահլեքանց հեննա գալիս են սրանց տները շինում, մի շապտումը, մի են թավուր տներ են կայնացնում, որ տենողի խելքը էթում էր։ Տղեն բերումա դրանց հաշիվ, մաշիվ վերջացնում, ուստեքանց ճամփու դնում։ Իրիկունը հերը գալիսա, տղեն ասումա հորը. «Այ հեր, ոլա չոբանություն անես, մեզ ընքան մալ ու դովլատ ունենք, որ քանի սաղ ու կենթանի ենք ուտենք, չի հատնի. Ուր մնաց, կոմ կսել հասել ենք, այ մին աղպորտանցս պսակենք, մի գործի դնենք, մեզ համար էլ դինջ ապրենք, զաթի քու էլ դինջանալու վախտնա»։ Հերը տղի խոսքին շատ է հավանում, վերա կենում տղի ճակատը պաչում, օրհնում, որ ասեն բարի ժառանգա, ուրախանում աշխարովը մինա ըլնում։ Բերում են ամին ամիս, մին տղերանցը նշան դնում, պսակում, լավ աղջկերք ուզում իրանց համար, մին գործի կպնում, գլուխ պահում։ Մի օր էլ հերը կանչումա Խուդավերդուն, ասումա, որդի, սրեն հմի քուննա, քեզ համար պտի աղջիկ ջոկենք, պսակենք։ Տղեն էս որ լսումա, հորը նստումա մին նաղլա անում իրա գլխի անցկացածը, ոնց որ ես ձեզ նաղլարի։ Հորը ասումա, «Համի պտի ես էթամ իմ հորն ու մոր կուշտը, համի նրանք դարդա վարամ են էլե, մեղք են, նրանց ծերության վախտը մի մխիթարեմ, նոր դինչ մերնեմ»։ Չոբանը, որ իմանումա, թե Խուդավերդին թագավորի տղա, շատա զարմանում, որ այսքան լավությունա արե իրանց, այսքան տարի էլ իրան հնազանդ տղությունա արե։ Շատ դեմ կնգնի, որ չէ թա, համադե ինքն էլ ջիգարատեր, չեր կարա ետ գցի։ Կնկանը ասումա, «Այ կնիկ, վեր, լավ ճամփի թադարեք տես, որ մեր տղեն պտի ճամփա էթա, ճամփին նեղություն չքաշի»։ Կնիկնա վերա կենում, ոնց որ կարքներ, լավ ճամփի թադարեք հատենում, մի երկու հավա խաշում, քուֆթա էփում, գաթա թխում, ճամփի պաշարա կապում, հազրում, էդ գշերն էլ ընչանգլիս լավ քեֆ են անում, էմ բաշտեն Խուդավերդուն ճամփու դնում»։ Թագավորի տղենա ասու անումն տալիսա, ընգնումա ճամփա։ Էթումա, մի օր, երկու օր, իրեք օր, մախլասի մի շապատ, մի չոլ յաբանի տեղ մութը վրա կոխում, տղի պաշարն էլ զաթի հատել էր։ Մտքումը ասումա, «Ես քշեր, ըստե ստար անեմ, նորեն բաշտեն կընկնեմ ճամփա»։ Դեսա մանգալի, դենա մանգալի, մի մենց քարի տալդի նստումա դինջանա, որ ինչա ճանավար զատ չմոտանա։ Տղեն, որը տենց մենակ նստած կլնի, բիրդան միտը կընկնին իրա ֆանարը, կասի, «Հլա մի վառեմ, տենամ սրա հունարը ինչ էր, որ էսքան տար հուդի չարչարանքը քաշեցի էս ֆանարի խաթրու»։
Վանարը կվարի, ինչ տենա, հրես, չորս արաբ, եկան, աղաքին կաննեցին։ Հը, թագավորի ցեղ, աշխարը քանդենք, թե շինենք, կասեն արաբները։ Տղեն, ես որ կտենա, շատ կզարմանա, կասի, ոնչ քանդեք, ոնչ շինեք, ես շատ սոված եմ, ինձ մի բան տվեք ուտեմ, դուք գնացեք ձեր բանի։ Արաբները այն սհաթը մի սուպրա բաց կանեն թագավորի տղի աղաքին, մի սուպրա, որ էլ չեմ կարող ասի, ասու ստեղծած բարիքը լիքը կլնի, անենց լավ լավ կերակրներ, անենց լավ լավ կերակրներ, որ ըսկի Խուդավերդին իրա օրում չեր կերե, չեր տեղե։ Խուդավերդինա սոված վրա պրծնում, մի կուշտ ուտում, որ կշտանումա, արաբները հացը հավաքում են, իրանք աներևույթ ըլնում։ Թագավորի տղեն էլ թիկնա տալի այդ քարին, քնում ընչանք լիս։ Որ լիսը բացվումա, ֆանարը վառումա, արաբները գալիս են հարցնում։ Հը, թագավորի ցեղ, աշխարը քանդենք, թե շինենք։ Խուդավերդին ասումա, ոնչ քանդեք, ոնչ շինեք, ինձ մի քահլան ծիտվեք, էթամ մեր երկիրը։ Այն սհաթը արաբները մի քահլան ձիկը բերեն, իրա լավ լավ սարքերով, անենց ձի, անենց ձի, անենց ձի, որ էլ չեմ կարա ասի։ Այն սհաթը թագավորի տղեն կնստի ձին, կորզանդի, ձին կթռնի կեթա։ Շատ կեթա, քիչ կեթա, կհասնի մի գեղի խրաղի, կտենա հրե գերեզմաններա երևում, մի բոլ մարդել կիտվել են մի մերելի գլխի, իրար ձեռից խլում են ու շաբդում, ոնց են ծեծում, ոնց են ծեծում, որ աստոցա խաբար։ Դուս ձին քշումա դրանց կուշտը, ձյուսը վերա գալի դրանց հարցնումա, այդ խեղճ մերելը ձեզ ինչա արե, որ ըդենց ծեծում ջարդոտում եք, մեղքը չի։ Այն մարդիկը ասում են, դու չես խաբար, թե սա մեր գլուխը ինչ օինա դրե։ Մինը ասումա, ինձ 20 մանեթ հա տալու, մեկ էլ ասումա, թե ինձ 50 մանեթ, մինը 10, մախլաս, ինչ գլխները ցավացնեմ, սրանց կոմքին էլ պարտքա էլ է էս մերելը, հենց ումից վերա կալ է, ետ չի տվե։ Այն սհաթը Խուդավերդին ջիբիցը մի բոլ փողա հանում, սրանց կոմքի պարտքն էլ տալիսա, ճամփուա դնում իրանց բանին։ Էնա մի փուճուր երեխա ռաստ գալի, ղրկումա տերտերա բերիլ տալի, մարդա բերում, ոնց որ կարքնա, թազադան էս մերլին թաղում են, էթում իրանց բանին։ Ինքն էլ ձին սարքումա, էլ ետ նիլնում, ընգնում ճամփա։ Էթումա, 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 մի սհատ, երկու սհատ, բիրդան ետա մտիկ անում, ինչ տենա, երկու ձիավոր ընկել են իրա էննուցը, ոնց են քշում, ոնց են քշում, ոնց որ գյուլլա դիպած։ Աղաքի ձիավորի ձին սևա ալնում, ետնինը կապիտ։ Խուդավերդին սրանց որ տենումա, վախլությունիցը չի իմանում, թե որդ է տապ կենա, մինել ինչ ա տենում, ետի կապիտ ձիավորը եկավ վրա հասավ աղաքի սև ձիավորին, վեկալավ տվեց գեննովը, բան ֆողի արեց։ Շատ զարմացավ, թե ես ինչ բաներ, ես կապիտ ձիավորը ով էր, որ ասենց իրան ազատեց։ Կայնումա ընչանք են կապիտ ձիավորը գալիսա թագավորի տղի կուշտը, ասումա,
սրանից յետը դու արխին գնա, էլ ոչ մի զիան չի գա քեզ։ Ես ասումա, ուզումա որ էթա, Խուդավերդին ասումա, յավաշ, դու ով իր, որ եկար ինձ ադենց փորձանքից ազատեցիր, էդ լավությանը տակիցը ընչով կարամ դուս գա։ Կապի ձիավորն ասումա, ես են մերլի հրեշտակն եմ, որ դու են մարդկենած ձեռիցը պրծացրիր, անենց առոգ փառոգ թաղեցիր, են սև ձիավորն էլ են դարվիշն էր, որ քեզ ադենց փորձանքի մեջ էր գցե, համի որ իմացելա, թե դուս ես եկե լիս աշխարհ, եկել էր ուզում էր քեզ սպանի, որ ֆանարը ձեռիցդ առնի, համա ես նրան անենց տվի գեննովը, ոնչ տվեց, ոնչ առավ, հենց տեղն ու տեղը մնաց մեռած։ Էն նա մերլի հրեշտակը շիրիցը մի խնձորա տալի թագավորի տղին, ասումա, առ էս խնձորը, հերն ու մերդ կուտեն, կջահելանան, աղլուխդ էլ դուր ձիուս քրտինքը սրբեմ տամ, տար, հերն ու մերդ քո համար ենքամ լաց են էլ է, որ ջուխն էլ քորացել են, էս աղլուխը, որ քսեն աչքներին, էն սհաթը կսաղանան։ Խուդավերդինա ուրախ, ուրախ աղլուխը տալիսա մերլի հրեշտակին, նա էլ ձիու քրտինքը սրբումա, էլի ետ տալի Խուդավերդուն, հեննեն մնաց բարովա անում ու էն սհաթը աներևույթ հա ըլնում։ Խուդավերդին շատ ա զարմանում, թե էս ինչ էր, ասենց եկավ ու գնաց, ասում փարքա տալի ընգնում ճամփա, էթումա, էթումա, էթումա մի սհատ, երկու սհատ, երեք սհատ, մի օր մալխասի մի շապատ հասնումա իրա քաղաքի սնուրը, տենումա հրե մի նախրչի նախիրը արածացնումա, էթումա էդ նախրչու կուշտը հարցնումա, բարով նախրչի, ասումա, ըսկի ձեր քաղաքումը ինչ կա, ինչ չկա, ասու հազար բարին այդ ճամփորդ աղբեր, ասումա նախրչին, մեր քաղաքի մենց ցավն ենա, որ մի լավ թագավոր ունենք, նա մինուճար մի տղա ուներ, էդ տղեն խալբությունով մի դարվիշ տարավ, էլ ետ չբերեց, մեր թագավորը ու իրականիկը ենքամ լացելան, որ էս երկու տարիա ջուխն է լապ քորացել են, աշխարհքի լսիցը զրկվել, մեր սաղ խալխն էլ են խեղճերի համար դարդի մեջա։ Տղեն էս որ լսումա, նախրչում ասումա, որ ըտենց ա, թեզ վազի խաբարտար ձեր թագավորին, ասա, որ տղետ եկելա, համի որդե որիա կգա։ Նախրջին, որ ես խաբարը չի լսում, ուրախությունիցը օխտը գազ ծլունկա ըլնում, ընկնում էդ տղի վոնները, ուզումա, որ աղի պես լիզի, նոր ուշը վրա գալի, վազելոն էթումա թագավորին խաբար տանում, դուզ էթումա թագավորի ամարատի դուրը ծեցում, նոքարները դուս են գալի հարցնում, էդովա, նախրջին ասումա, ես եմ ձեր գեղի նախրջին, ուզում եմ թագավորին թեզ տենամ, վրաս գործուն եմ հենեն, նոքարները էթում են թագավորին իմացանում, թագավորն ասումա, գնացեք կանչեք տենանք ովա, նոքարները էթում են նախրջում բերում նեքսը, նախրջինա ուրախ, ուրախ էթումա թագավորին գլուխա տալի ասում, թագավոր նապրած կենա, տղետ գալիսա, հրե մեր սնորումը դինջանումա։ Թագավորը էս որ չի լսում, ուրախանում աշխարհովը մինալնում, էն սհաթը հրամայումա նախրջուն լավ լավ փեշքաշներ տան
ճամփու դնեն։ Ինքն էլ իր կնկահենա, պալատականների հենա, վերակենում էթուն տղի աղակը։ Տղեն հորն ու մորը տենալու բաշտան վազումա փաթթվում նրան ճտովը, պաչպաչում ենքան ուրախանում են, որ էլ հալ ու հեսապ չկար։ Նոր են սհաթը տղան մերլի հրեշտակի տված աղլուխը հանումա, հորնումոր աչքերը սրպումա։ Են սհաթը սրպելու բաշտան էրկսի աչքերն էլ բացվումա։ Ենա ջեբիցը հանումա հրեշտակի տված խնձորն էլ տալիսա հորնումորը, որ ուտեն։ Ուտում են երկուսն էլ հենց ուտելու բաշտան, դառնում են ջահել, ջիվան, մարդ ու կնիկ։ Էլ ինչ քեֆ, ինչ ուրախություն, որ էլ չեմ կարող ասի։ Մի քանի օր, որ տղեն դինջանում ա պրծնում, հերն ասում ա. «Այ որդի, չես ասի ֆլան թագավորը ղոշունա վեկալ է, գալիսա մեր վրեն կռիվ»։ Տղեն ասում ա. «Այ հեր, դու սկի դարդ մի անի, էս ֆանարը անենց հունար ունի, որ ինչ ուզենանք անիլ կտանք, դու արխեին կաց»։ Հենց էս ֆանարի խաթրու էր, որ էն դարվիշը ինձ տարավ ու ես էլ էս քամ չարչարվեցի։ Նոր տղեն նստում ա, հորը մին նաղլա անում իր գլխով անց կացածը։ «Ոնց որ ես ձեզ նաղլարի»։ Ու էն սհաթը ֆանարը վառում ա։ Արաբները գալիս են հարցնում. «Հը, թագավորից էղ, աշխարը քանդենք, թե շինենք»։ Թագավորի տղեն ասում ա. «Ոնչ քանդեք, ոնչ շինեք, գնացեք ֆլան թագավորի ղոշնի վրա կռիվ»։ Ու հոր հեննա իրանք թադարեք են քաշում էթում ավի։ Անցակենում մի օր, երկու օր Բիրդան նազիր վեզիրը գալիս են խաբար բերում, թե էն թագավորի ղոշունը քոմա կոտորվել են, նրանցից մի երկու մարդ անջախ սաղ մնացին, որ խաբար տանեն իրանց թագավորին։ Նոր թագավորը հրամայում ա նազրի աղջիկը տան իր տղին։ Նազրի աչքը զաթի վաղուց էր թագավորի տղի վրա։ Բերում են աղջիկը տալի, նշան դնում, օխտը օր, օխտը գշեր հարսանիք անում, հերնել իր թախտիցը վերա գալի, խուդավերդուն դնում իր ձեռովը թագավոր։ Ասանից իրեք խնձորը վեր ընկնում, մինը ասողին, մինը հասիլ տվողին, մինն էլ անգաչ դնողին։